Այսօր լրացավ հայկական պետության դեմ մեծագույն հանցանքի հոկտեմբերի 27-ի ոչրագործության 22-րդ տարելիցը։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Նաիրի Հունանյանը հանցակիցների հետ ներխուժեց ազգային ժողովի դահլիճ։ Սպանվեցին վարչապետ Վազգեն Սարգսյանը, ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանը, փոխնախագահներ Յուրի Բախշյանը, Ռուբեն Միրոյանը, պատգամավորներ Արմենակ Արմենակյանը, Միքայել Քոթանյանը, Հենրիկ Աբրահամյանը և նախարար Լեոնարդ Պետրոսյանը։ 2003 թվականին դատարանը ցմահ ազատ ազերկման դատապարտեց Նաիրի Հունանյանին և նրա հանցախմբի 5 անդամներին։ Հանցախմբի 1 այլ անդամ դատապարտվեց 14 տարվա ազատազերկման։ Կասկածները, որ այս ոչրագործությունն ունեցել է պատվիրատուներ, չերևացող հանցակիցներ, առ այսօր փարատված չէ։ Երեք նախագահ Արմեն Սարգսյանն աշխատանքային այց է կատարել Սաուդյան Արաբիա։ Նախագահականի հաղորդագրության մեջ այցը որակվել է պատմական, իրադարձությունը աննախադեպ և միանշանակ շրջադարձային Հայաստանի միջազգային հարաբերություններում։ Հայաստանի անկախությունից ի վեր Հայաստանի և Սաուդյան Արաբիայի միջև դիվանագիտական հարաբերությունների բացակայության պայմաններում, երբ Հայաստանից որևէ պաշտոնյա երբևիցե չէր այցելել այդ երկիր, Հայաստանի նախագահը կատարեց պատմական քայլ, առաջին անգամ այցելելով արաբական և իսլամական աշխարհում բացառիկ դեր և նշանակություն ունեցող այդ պետություն, ասված է պաշտոնական հաղորդագրության մեջ։ Մայրաքաղաք Ալ-Ռիադի օդանավակայանում նախագահ Սարգսյանին դիմավորել է արտաքին գործերի պետնախարար Ադել Ալ-Զուբեյրը, պաշտոնական արարողակարգի համաձայն օդանավակայանում բարձրացվել է Հայաստանի դրոշը։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Մեղրիի նախկին համայնքապետ Մխիթար Զաքարյանը կմնա կալանքի տակ։ Սյունիքի մարզի դատարանը մերժել է նրա խափանման միջոցը փոխելու փաստաբանի միջնորդությունը։ Զաքարյանը մեղադրվում է խուլիգանություն կատարելու համար։ Նա չի ընդունում մեղադրանքը։ Այժմ Հարավային Կովկասում հարաբերությունների կարգավորման և խաղաղության հաստատման համար պայմանները բարենպաստ են ավելի քան երբևէ, Ֆիզուլիում օդանավակայանի բացումից հետո հայտարարել է Թուրքիայի նախագահը։ Մենք կողմ ենք կայուն խաղաղությանն ու բազմակողմ հարաբերությունների կարգավորմանը, բայց դրա համար անհրաժեշտ է որոշել պետական սահմանները և փոխադարձաբար դրանք ճանաչել։ Հենց դրա վրա էլ պետք է հիմնվեն լավ հարաբերությունները։ Այդ օրինակ հարցերում Հայաստանին քաղաքական կամք է պետք Ադրբեջանի հետ խնդիրները լուծելու համար։ Այդ դեպքում Թուրքիայի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման համար ոչ մի խոչընդոտ չի մնա, ասել է Էրդողանը։ Նա նշել է, այդ տարածքով անցնող ավտոմոբիլային ճանապարհներն ու երկաթգծերը տնտեսական ու առևտրային հարաբերություններ կստեղծեն ոչ միայն Ադրբեջանի ու Թուրքիայի, այլև տարածաշրջանի բոլոր երկրների համար։ Մեծ հավանականությամբ կարելի է պնդել, որ Ադրբեջանն առաջիկայում Իտալիայից կստանա ռազմաուսումնական M346 ինքնաթիռներ։ Սպուտնիկի ադրբեջանական ծառայության հետ զրույցում ասել է ռազմական փորձագետ Ադալյադ Վերդիևը։ Նա պատմել է, որ ավիափոխադրող Լեոնարդո ընկերության հետ բանակցություններն ընթացել են 2018-ից։ Այնուհետև ընկերության ներկայացուցիչները հանդիպել են Ադրբեջանի նախագահի հետ։ Մինչև գործարքը, ադրբեջանցի օդաչուները երկու անգամ Իտալիայի ավիաբազայում փորձարկել են M346 ինքնաթիռները։ Այս ինքնաթիռները ըստ փորձագետի տնտեսող են և գերարակ, այնքան որ դրանց անվանում են երկնային Ferrari։ Պակիստանն ու Թուրքիան համատեղ զորավարժություններ են անցկացնում ռազմաօդային ուժերի մասնակցությամբ։ Դրանք ընթանում են Պակիստանի օպերատիվ ավիաբազայում, որպես դիտորդներ հրավիրված են Մեծ Բրիտանիայի և Ուզբեկստանի ռազմաօդային ուժերի ներկայացուցիչները։ Վարժանքների նպատակն է հղկել օդուժի մարտավարությունը, ապահովել օպերատիվ համատեղելիությունը։ Զորավարժություններին հետևել է Պակիստանի ռազմաօդային ուժերի շտաբի պետ ավիացիայի մարշալ Զախիր Ահմեդ Բաբար Սինթխուն։ Նա նշել է, որ դրանք եզակի են, քանի որ ներգրավված օդուժն ունի մարտ կան հարուստ փորձ։ Այս երկրների հետ վարժանքների փորձ ունի նաև Ադրբեջանը։ 2021-ի սեպտեմբերին Բաքվում անցկացվեց հատուկ նշանակության ջոկատների 3 եղբայր համատեղ զորավարժությունը։ Թուրքիայի խորհրդարանը հոկտեմբերի 26-ին ընդունել է բանաձև, երկու տարով երկարաձգելով Հյուսիսային Իրաքում և Սիրիայում հակահաբեկչական անդրսահմանյան գործողությունները։ Որոշմանը դեմ քվեարկել է միայն հիմնական ընդդիմությունը՝ հանրապետական ժողովրդական կուսակցությունը և ժողովուրդների դեմոկրատական կուսակցությունը։ Այդպիսով Հյուսիսային Իրաքում և Սիրիայում թուրքական զինուժը գործողություններ կիրականացնի մինչև 2023 թվականի հոկտեմբերի 30-ը։
Antaliai datarane calanchi zazate arțachel rusastani iot ca acațineri în vorung zerpa calvele în antarain herdehner brânchelume radrankov. Hait nume Ertem vă ca acocelov martuirea vunctării pașpanuțian miciazga în comitei rusacan storabajan mampohnahaga Ivan Melnikovin. Rusastan țineri pastabano huise haitnel vor mot apagaium bolor megadranknere ca hamven ev hairenic verea dar nalutul tăbuțiun cătărvi. Melnikovi Hoskov nerean zazatuțiană hajovele hasnel rusastani artakin gorțării nahararuțian pastabanneri ev irava pașpanneri համատեղ ջանքերի շնորհիվ 2008 թվականից ի վեր Ստամբուլի քաղաքապետարանը մերժում է Բաքրքյոլի Զեյթինլիկ թաղամասի փողոցներից մեկը վերանվանել Օսմանյան բանակի հայազգի վարոդապետ Հովանես Տատյանի անունով։ Այդ փողոցում են գտնվում Տատյանի կառուցած Սուրբ Աստվածածին եկեղեցին եւ Տատյան վարժարանը, չնայած դրան քաղաքապետարանը պնդում է, որ փողոցը պետք է կրի Մաբեթ անունը։ Joe Biden-ը մտադիր է հրոմում մեծ քսանյակի գագաթնաժողովի ընթացքում քննարկել նաև Իրանի միջուկային ծրագիրը։ Հայտարարել է ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով օգնական Ջեք Սալիվանը Սպիտակ տանը կայացած ճեպազրույցի ընթացքում։ Մենք ուշադրությամբ հետևում ենք Իրանի միջուկային ծրագրի զարգացումներին եւ մեզ անհանգստացնում է քայլերը, որ նրանք անում են։ Մեր առաջին ու գլխավոր առաջնահերթությունն է վերադառնալ բանակցությունների սեղան եւ սահմանափակել իրանական միջուկային ծրագիրը, ասել է Սալիվանը։